մենք հարված։ Հայր ջան անգստացնենք է թարցով, եղավ, լավ, լավ։ Խոզը քանի՞ սա։ Ընգեր, 5000 դրամը, էսի հողի խոզա, Նազարվան, իմ ձեռով պահել եմ, իմ ձեռով մեզացրել եմ, իմ ձեռով էլ կերակրել եմ։ Բա խոզը ինչով ես կերակրել։ Ընգեր, ոչեմ աշխարհի տակ ինչքան համով ուտելիք ես ճանաչում, դրանցով ես խոզին կերակրել եմ։ Խոզի միս, ասադրինա, շակալատ, բայց ամենակարևորը որն է, որ ամեն օր ես խոզին մի կիլո սևի գրայմ ես տվել։ Միննակ ես 3 տարվա մեջ ես խոզին մի տոննա սևի գրա կերցրի։ Սևի գրա, հա, ասում ես։ Ազգային անվտանգություն։ Ուրեմն պարոն Մսավաճար, երևի անցնենք վարչություն, ձեզ մի երկու հատ հարց տանք, թե այդքան սևի գրա ձեզ որտեղից։ Կոնտրաբանդայի օդ է գալիս տեղ։ Ես ամեն ինչ հավատիք բերեք ձեր հետ։ Գնացինք։ Ընկեր, արի կլի։ Ես միսա վեգան, ես իմ կողմից նվեր, վարչությունը բարա պետ չէ էլի, լավ բաներ չենք լսում անդերից։ Ո՞վա։ Աներասա, ասս մարդա։ Հոզի միս ինչ արժի։ Ընգեր, դու բարի մարդ ես երևում, քո համար 5000 դրամ։ Ընգեր, իմ պահած խոզնա։ Բա խոզըդ ինչով ես կերակրել։ Չով եմ կերակրել։ Ընգեր, ինձ զիբիլ ասես տավել եմ կերել այս խոզը։ Զիբիլ անոսում ովին շապարտա մեր, տալիս է յոտը մեր։ Օգտագործած պամպերս, պագրիշկա, շպրից, ես վերջերս էլ վեսնա մագնիտաֆոնս կերավան ասում։ Ուրեմն ես Սանի Պիտկայանից եմ, այդ ձեր թվարկած ապրանքներով, որ կերակրել եք ես խոզին, շատ հնարավոր է, որ ինքը վարակված լինի, այնպես որ հավաքեք, տանում ենք էքսպերտիզայի, հավաքեք, արագացրեք։ Սանեպիտ ախպեր, արիկալի, ես մի սովեգա, ես իմ կողմից նվեր էլի, միսը տանել պեջի, սաղսել օջախ ենք ապահում, ծավոտ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, ընգեր։ Խոզը ինչ արժի։ Ընգեր, 5000 դրամը, իմ պահած խոզնա, դրա համար էլ այդքանը։ Բա խոզըդ ինչով ես կերակրել։ Չգիտեմ, ախպեր, օրեկան 1000 դրամ տվել եմ իրան, ինքը իր համար ինչ ուզե առեք կերել է։ Չգիտեմ, ախպեր, ինչ ուզե առեք կերել է։